Այսօր առավոտյան ժամը 11:15-ին ոստիկանության Էրեբունու բաժնում հաղորդում է ստացվել այն մասին, որ Արցախի փողոցի թիվ 63/1 հասցեում մարդ են սպանել։ Մեկնած օպերատիվ խումբը Քարի վերամշակման արտադրամասի տարածքում կայանված ՎԱԶ 2121 մակնիշի ավտոմեքենայում հայտնաբերել է արտադրամասի տնօրեն 73-ամյա Շալիկո Եղինյանի դիակը, գլխի շրջանում բուտգործիքով հասցված վնասվածքների հետքերով։ Հաղորդումը ստանալուց ուղիղ 5 րոպե հետո ոստիկանության բաժինը ներկայացել 57-ամյա Սուրեն Բեգլարյանը և հայտարարել, որ ժամը 10:30-ի սահմաններում արտադրամասի աշխատանքները կազմակերպելու շուրջ ծագած վիճաբանության ժամանակ ինքն է երկաթյա լինգով հարվածել Եղինյանի գլխին։ Առաջին լրատվական տեղեկություններով Սուրեն Բեգլարյանը սկզբում ցանկացել է էլեկտրահարել, բայց ավելի ուշ դիմել է բուտգործիքի օգնությանը։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է հանցագործության գործիք լինգը, նշանակվել է դատապաշտպանական փորձաքննություն, կատարվում է նախաքննություն։